Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, տեղեկացնեմ, որ այսօրվա մեր բրիֆինգի ընթացքում ինձ հետ է Հայաստան Դաշինքի թիմակից անդամ պարոն Գեգամ Նազարյանը, ով ևս այսօր հանդես կգա ներածական խոսքով եւ կպատասխանի նաեւ ձեր հարցերին։ Մինչ այդ թույլ տվեք որոշ հանգամանքներ ես ներկայացնեմ։ Նախ եւ առաջ ցանկանում եմ տեղեկացնել ձեզ, որ այսօր տեղի է ունեցել Հայաստան Դաշինքի առաջնորդ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ հանդիպում Հայաստանի Հանրապետությունում ԵԱԿ-ի դիտորդական առաքելության ներկայացուցիչների հետ, այդ թվում դիտորդական առաքելության ղեկավարի։ Հանդիպմանը մասնակցել է նաև նախընտրական շտաբի կենտրոնական նախընտրական շտաբի պետ պարոն Գևորգյանը, ներկա եմ եղել նաև ես եւ իմ գործընկերը։ Հանդիպման ընթացքում նախագահ Քոչարյանը ներկայացրեց այն մտահոգությունները, որոնք առկա են։ ԵԱԿ-ի կողմից ներկայացվեց մեզ այն հաշվետվությունը նախնական, որ իրենք պատրաստել եւ հրապարակել են, որում ոչ մի բառ Հայաստանի Հանրապետությունում տիրող իրական իրավիճակի մասին չկար առհասարակ։ Մեր կողմից հատուկ ընդգծվեց, որ տվյալ դեպքում հաշվի առնելով թե միայն քարոզարշավը մեկնարկելուց հետո ինչ աստիճան ատելության խոսք է գեներացվում ներկայիս ժամանակավոր իշխանության կողմից, դրան ԵԱԿ-ը պետք է արձագանքի, այդ թվում արտահերթ զեկույց ներկայացնելով, որի ըստ էության ստացանք պատասխան, որ նման գործողություն չի նախատեսվում կատարել։ Կարող եմ հայտնել, որ դիրքորոշումը մեր հետևյալն է, նաև հայտարարությամբ ենք հանդես եկել, իմ անունից տարածվել էր հայտարարությունը, որ ԵԱԿ-ի գործողությունները առնվազն էական ռիսկեր են պարունակում կանխակալ վերաբերմունքի եւ խիստ մտահոգիչ են իրենց գործողությունները այս փուլում։ Այսինքն պատշաճ դիտորդական առաքելություն իրականացնելու տեսանկյունից այս ժամանակահատվածում առկա տեղեկատվությունը, որ ունենք, ծայրահեղ մտահոգիչ է, որտեղ բոլոր այն խախտումները, համակարգային խախտումները, սկսած վարչական ռեսուրսի չարաշահումից մինչև ատելության խոսք, բոլորը ոչ միայն հրապարակային են, այսինքն բոլորն են դա տեսնում, այլ նաև մենք եւս մշտապես այդ տեղեկատվությունը փոխանցում ենք իրենց եւ փաստորեն տեսնում ենք, որ տպավորությունը կարծես ԵԱԿ-ը լրիվ այլ Հայաստան է տեսնում, քան ամբողջ հանրությունը Հայաստանի Հանրապետության։ Սա առաջինը։ Երկրորդ հանգամանքը, որ ուզում եմ նշել, վերջին շրջանում ակնհայտ է վարչական ռեսուրսի կիրառումը ոստիկանական ուժերի մասում։ Դուք տեղյակ եք, որ վարչապետի փաստացի պաշտոնը զբաղեցնող անձը մեկնել է արձակուրդ։ Արձակուրդ մեկնելը իրենից ենթադրում է մեկ երաշխիքից օգտվելու հնարավորություն։ Դա պետական պահպանության ծառայության աշխատակիցների գործողությունն է։ Այսինքն անվտանգության ՊՊՑ աշխատակիցները։ Ոստիկանական ուժերը ոչ մի առնչություն չունեն այդ հարցի հետ։ Բայց այսօր ստանում ենք տեղեկատվություն, որ օրինակ գեներալ գնդապետ Օհանյանը մեկնում է Գյումրի եւ Գյումրիի ճանապարհները փակում են ոստիկաններ, զուտ այն պատճառով, որ այնտեղ է գտնվում Նիկոլ Փաշինյանը։ Սա ինչ է, եթե ոչ վարչական ռեսուրսի չարաշահում։ Ինչի համար պետք է ոստիկանական ծառայողների ռեսուրսը այսպիսի չարաշահմամբ օգտագործվի։ Չէ՞ որ ոստիկանների նույն աշխատավարձը, միջոցները պետական բյուջեից են ձևավորվում, այսինքն մեզանից յուրաքանչյուրի վճարած հարկերից եւ տուրքերից։ Ինչի պետք է չարաշահվի այդ ռեսուրս։ Եվ կրկին, այս հարցի վերաբերյալ նաեւ հերթական անգամ ԵԱԿ-ը պետք է ուշադրություն դարձնի, հերթական անգամ կխնդրենք նաև, որ մարդու իրավունքների պաշտպանը եւս այս հարցին ուշադրություն դարձնի։ Ես իհարկե նկատեցի, որ 3 հայտարարություն տարածվեց պարոն Թաթոյանի կողմից այդ խայտառակ ատելության խոսքի ծավալի վերաբերյալ, բայց նաև օրինակ այնտեղ անդրադարձ կար, որ քաղաքացիներից մեկը իբր նշել էր, որ Հայաստան Դաշինքի օգտին չքվեարկելու համար իբր իրեն աշխատանքից ազատել են։ Ես կարող եմ հենց այսօր պաշտոնապես հայտարարել, որ մենք ունենք դեպք, որ անձին հենց լրիվ ճիշտ հակառակ իշխանական, կարելի ասել, քարոզին չմասնակցելու համար աշխատանքից ազատում են, բայց իդեպ դրա վերաբերյալ կարող եմ վստահեցնել ձեզ, որ իրավական օգնությունը մեր կողմից ցուցաբերվում է եւ բոլոր նման դեպքերին պետք է պարզապես ըմբռնումով մոտենալ, քանի որ խոսքը գնում է արդեն իսկ օրերի ժամանակ ունեցող իշխանության մասին, դրանց այդ դեպքերին կարելի է պարզապես այդ տեսանկյունից մոտենալ։ Մեկ այլ հանգամանք էլ շատ կարճ նշեմ, խնդիրը վերաբերում է նրան, որ ես նախորդ անգամ էլ էի սա նշել, արդեն ուղղակի ունենք նաև ապացույցներ։ Ոստիկանության անձնագրային եւ վիզաների վարչությունը ապօրինաբար
Մեկ դեպքում Արցախից ժամանած մեր հայրենակիցներին տրամադրում է տեղեկանք, կներեք։ Մեկ դեպքում տրամադրում է տեղեկանք, ժամանակավոր ընտրողների ցուցակում ընդգրկվելու եւ ընտրություններին մասնակցելու համար, մեկ այլ դեպքում պարզապես մերժում։ Պատկերացնում եք։ Այսինքն անձնագրային վիզաների վարչությունը որոշել է ընտրական օրենսգրքի կարգավորումները անտեսել եւ իր սեփական հայեցողությամբ մեկ որոշում է, որ X անձը կարող է մասնակցել, իսկ մեկ այլ դեպքում որոշում է, որ չի կարող մասնակցել։ Ես ուզում եմ հասկանամ, ինչ ստանդարտով են իրենք որոշում, այսինքն կարող է անձանց հարցնում են, մի հատ կասեք ում եք ընտրելու եւ ըստ դրա որոշում են տան համապատասխան հնարավորությունը թե ոչ։ Եվ ես այս մասով լուրջ ռիսկեր եմ տեսնում։ Կենտրոնական ընտրական անձնաժողովը պարտավոր է այս հարցի վերաբերյալ արձագանք ներկայացնի, որտեղ խոսքը գնում է հազարավոր մարդկանց մասին, ես սա ցավով եմ նշում, բայց փաստը այն է, որ մենք ունենք Արցախից Հայաստան ժամանած հազարավոր մարդիկ, որոնց պատկերացրեք անձնագրային վիզաների վարչությունը ոստիկանության կամայաբար, պարզապես մեկ դեպքում որոշում է տալ այդ հնարավորությունը ընտրություններին մասնակցելու, մեկ այլ դեպքում ոչ։ Սա էր, որ ես ուզում էի ներկայացնել, եթե կլինեն հարցեր, ես կպատասխանեմ սիրով, այնուհետև խոսքը փոխանցեմ պարոն Նազարյանին։ Նիկոլ Փաշինյանը իր ելույթների ընթացքում բավականին կոշտ արտահայտություններ է անում, ասելով, որ ինձ ընտրեք, թաթիկներ կկտրեմ, վենդետա կանեմ եւ այլն, արդյոք սրանք լուրջ հիմքեր չեն կասեցնելու համար քարոզարշավը, այն դեպքում, երբ որ համապատասխան մարմինները ոչինչ չեն անում, դուք ինչ եք պատրաստվում անել։ Կարծում եմ, որ նախ դրա վերաբերյալ այն, որ մեր կողմից կոնկրետ ազդակներ տրվում են, եթե մենք առաջնորդվեինք խելամտության կանխավարկածով, դուք կտեսնեիք արդեն ԵԱԿ-ի դիտորդական առաքելության կոնկրետ հայտարարությունը այս վարքագծի վերաբերյալ։ Եթե մենք ապրեինք մի քանի տարի առաջվա Հայաստանում, այսպես ձևակերպեմ, օրինակ 2016-17 թվականներին, մենք արդեն ականատես էինք լինելու ԱՄՆ դեսպանատան, Եվրոմիության դեսպանատան շատ կտրուկ եւ հստակ հայտարարությունների։ Բայց քանի որ մենք տեսնում ենք, որ վերջին 3 տարիներին որևէ արևմտյան երկրի դեսպանատուն այն մասսայական իրավունքների խախտումներին, որոնք մենք տեսնում ենք, ոչ մի արձագանք չի լինում։ Մենք տեսնում ենք, որ դատարաններ են շրջափակվում վարչապետի պաշտոնը զբաղեցնողի կոչով եւ հենց իր անմիջական մասնակցությամբ եւ ոչ մի հայտարարություն նշված երկրներից։ Այսինքն նորմալ պրակտիկան այն է, որ նման դեպքերում պետք է լինեն նման կոշտ հայտարարություններ, որն էլ զսպող էֆեկտ լինի։ Ի վերջո Հայաստանի Հանրապետությունը նաեւ Եվրոպայի խորհրդի անդամ երկիր է։ Պետք է լինեն կոնկրետ ազդակներ այս դեպքում, բայց քանի որ կրկին պետք է ընդգծեմ, վերջին 3 տարիների փորձը ցավոք ցույց է տվել, որ ունենք այլ իրավիճակ։ Մարդու իրավունքների պաշտպանը հայտարարությամբ հանդես եկավ։ Իհարկե, կարելի ասել նման բառամթերքը հարիր է ավելի շատ, օրինակ վենդետա արտահայտություն եւ այլն, դրանք լրիվ այլ մշակույթի, այսինքն նույնիսկ հիշեք, այս իշխանությունները փորձում էին իրենց համբավը ներկայացնել իբրև քրեական ենթամշակույթի դեմ պայքարող։ Թող ուսումնասիրեն վենդետա արտահայտությունը առհասարակ ինչի հետ առնչություն ունի։ Բայց ես ուզում եմ զուգահեռաբար մեկ այլ հանգամանք նշել։ Նախագահ Քոչարյանը 2 օր առաջ ուղերձով դիմելով իր թիմակիցներին, Հայաստան դաշինքի համակիրներին, խոսում էր նրա մասին, որ ատելության խոսքը մեզ համար անընդունելի է, որ մենք մեր հանրությանը ներկայանում ենք լրիվ այլ ձևով, մեզ հարիր վարքագծով եւ վարքականոնով։ Իհարկե, դա կարելի ասել ծայրահեղ հակառակ իրականությունն է այն ամենի, ինչ տեսել էինք եւ տեսնում ենք 3 այսօր եւ շարունակելու ենք տեսնել ամենայն հավանականությամբ։ Պարզապես պատկան մարմինները պետք է դրանց արձագանք տան։ Մենք բոլոր դեպքերում, բոլոր հայտարարությունները, ազդակները տալու ենք հետեւողականորեն։ Այստեղ կարող եք վստահ լինել։ Ես եկեք հետևյալը ասեմ հարցադրման մի հատվածի հետ ես այդքան էլ համաձայն չեմ։ Ընդդիմության որևէ ուժի կողմից ես առնվազն չեմ տեսել այնպիսի հռետորաբանություն, որը տեսնում ենք ներկայիս ժամանակավոր իշխանության կողմից,
Հայաստան դաշինքի մասով հաստատապես կարող եմ ասել, որ կրկին հղում կտամ նախագահի այն ուղերձին, որը ներկայացվել էր, որը կարելի ասել առավելապես հստակույնս պահպանվում է թիմակիցների եւ մեր համակիրների կողմից, այսինքն այն ոճը, մշակույթը, որը ներդրվել է, այդ ատելության խոսքը, սևեր սպիտակներ բաժանելը, դա գիտեք հեղինակային իրավունքը, իրավական տերմին օգտագործեմ, պատկանում է բացառապես այս ժամանակավոր իշխանության։ Քաղաքացիական պատերազմի կամ բախումների վերաբերյալ կարծում եմ բոլորս էլ տեսանք, որ 3 բառացի վարչապետի փաստացի պաշտոնը զբաղեցնողը դրա մասին էր խոսում, հենց ուղիղ էր դրա մասին խոսում։ Էլ թույլ տվեք ես իրեն մեջբերումներ չանեմ, որտեղ դրա իմաստն էլ նույնիսկ չեմ տեսնում, ամեն դեպքում հոգեկան խիստ հուզմունքի մեջ գտնվելու պայմաններում արտահայտություններին, որպես այդպիսին, գիտեք, իրավական հետևանքների մասով լուրջ պետք չէ վերաբերվել, բայց կարող եմ մի բան ասել, որ ամբողջությամբ ցանկացած տեսակ այս լարվածության պատասխանատվությունը բացառապես գտնվում է այս անձանց, մի խումբ անձանց գործողությունների տիրույթում, նաև պատասխանատվության մասով։ Կարող եմ ասել նաև, որ պարոն Նազարյանը շատ ավելի մանրամասն այս հանգամանքին նաև կանդրադառնա վարքագծի վերաբերյալ գնահատականին, եթե չկան այլ հարցեր, ես եկեք հետևյալ կերպ արձագանքեմ, ընդդիմության պատասխանատվությունը կարծես թե միայն մեկ հանգամանքով է պայմանավորված, որ վարկանիշը բարձրանում է սրընթաց, դրա մասին է վկայում սոցհարցումները, եթե ընդդիմությունը մեղավոր է, որ վայելում է հասարակության լայն հատվածի, զանգվածի աջակցությունը եւ դրանով իսկ վարկանիշը ընկնում է նաեւ ներկայիս իշխանության, այդ առումով այո մեղավոր է։ Իսկապես, որ վարկանիշը բարձրանում է եւ դրա հետևանքով նման հուզումնալից վիճակ է առաջանում, այդ մասով երևի թե ընդունում ենք, բայց կներեք իրավական առումով դա կարծես թե հենց բնականon process-ն է։ Իհարկե այս իշխանությունը ամեն կերպ փորձում է ատելության միջավայր ձևավորել, ամեն կերպ փորձում է Հայաստան դաշինքի համակիրների նկատմամբ էլ քրեական հետապնդումներ, էլ վարչական միջոցառումներ ցանկացած ձևով փորձում է խանգարել, բայց ինչպես ասել ենք, դա միմիայն հակառակ էֆեկտն է տալիս, միմիայն։ Շնորհակալություն։ Պարոն Նազարյան, խնդրեմ ձեր ներածական խոսքով հանդես գալու համար, նաև խոսքը փոխանցեմ ձեզ, նաև հետագայում հարցեր տալու հնարավորություն էլ կունենաք գործընկերներ։ Բարև ձեզ, ես շարունակեմ պարոն Վարդեվանյանի խոսքը իրավիճակի մասին, անցնեմ վերաբերմունքի մասին միանգամից։ Հայաստան դաշինքը իր ծրագրում արդեն իսկ տեղյակ եք նշեց, որ կոնդի պետական ամառանոցները վերադարձվելու են, ավելի ճիշտ տրվելու են զինվորին, պատերազմ անցած զինվորին, վիրավորված զինվորին, զոհված հերոս տղերքի ծնողներին, այն վերածվելու է վերականգնողական կենտրոնի։ Մյուս կողմից ավելի ճիշտ ավելացնեմ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունը, որ ստեղծվելու է վետերանների նախարարություն կամ գերատեսչություն, էական չէ դա, բայց կարևորը այստեղ այն է, որ զինվորը, պատերազմի մասնակիցը, զոհված տղերքի ծնողները այսուհետ մի նախարարությունում, մի գերատեսչությունում կարող են ստանալ իրենց հարցերի բոլոր պատասխանները եւ կստանան լուծումներ իրենց հարցերին։ Ինչ վերաբերում է կոնդի ամառանոցներին, ապա այն վերածվելու է միջազգային մակարդակի վերականգնողական կենտրոնի, որտեղ մեր տղաները, վիրավոր տղաները ստանալու են բարձրակարգ բուժում, ստանալու են այն ամենը, ինչ իրենց անհրաժեշտ է եւ միաժամանակ այստեղ լինելու է հոգեբանական կենտրոն, որով անցնելու են զոհված տղերքի ծնողները, պատերազմով անցած բոլոր տղերքը, այսինքն ես ասեմ արդեն, որ կան միջազգային կառույցներ համապատասխան, որոնք պատրաստ են համագործակցել, կան ներդրողներ, որոնք պատրաստ են իրենց օժանդակությունը բերել այս ծրագրի իրականացմանը։ Սա վերաբերմունքն է Հայաստան դաշինքի Ռոբերտ Քոչարյանի հայ զինվորի բանակի նկատմամբ եւ ես որպես ճշմարտություն սերունդների համար նախաձեռնության հեղինակ զրուցել եմ բազմաթիվ անգամ եւ վիրավոր տղերքի եւ պատերազմի մասնակիցների եւ զոհված տղերքի ծնողների հետ, ասեմ, որ շատ լավ արձագանք է գտել այս նախաձեռնությունը
եւ նրանք միայն ողջունում են այս քայլը։ Եվ կա զուգահեռ աշխարհ, որտեղ առայժմ գործող վարչապետի պաշտոնակատարը շարունակում է վարկաբեկել մեր զինվորին, մեր բանակը եւ անում այնպիսի հայտարարություններ, որը իրեն անգամ թույլ չէր տա անել մեր թշնամին։ Տեսեք, արդեն քանի օր քննարկվում է նրա այն հայտարարությունները, որ զինվորը անասնակեր է կերել, որ կոնֆետ են նետել եւ ճանկրտելով զինվորը գնացել է դեպի այդ կոնֆետը։ Ինչ ասեմ, այստեղ մնում է ասեմ, որ այդ ինքը նետվում էր օլիգարխների նետած կոնֆետների հետևի ճանկրտելով ասֆալտը, այդ կոնֆետը ստանալու համար գրում էր հոդվածներ, կամ չէր գրում, նայած ինչ էր պատվերը եւ անցնելով այդպես շանտաժի ճանապարհով մեր աչքի առաջ է եղել, իմ աչքի առաջ է եղել, ես տեսել եմ, թե նա ինչ էր անում, որ ասենք օլիգարխների նետած կոնֆետին հասներ։ Եվ ցավոք նա հասավ վարչապետի պաշտոնին եւ այստեղ այդ կոնֆետի համար ավերեց մի ամբողջ երկիր եւ հիմա ինքը հասկանալով, որ իր վարկանիշը կտրուկ անկում է ապրում, հասկանալով, որ ինքը հաղթանակի ոչ մի շանս չունի, ինքը արդեն ամեն ինչ անում է եւ այդ բռնության կոչերը, որը արդեն վտանգավորության աստիճանի է հասնում, ինքը ամեն ինչ անում է, ես իրեն շատ լավ եմ ճանաչում, ինքը ամեն ինչ անում է, որ իրավիճակը հասցնի բախումների։ Նա դրա վարպետն է, մարտի 1-ը դրա վառ ապացույցն է, վառ օրինակն է։ Ես հիմա ձեզ ուզում եմ մի բան պատմեմ, որը երբեք մինչև այժմ ինձ թույլ չեմ տվել պատմելու։ 2008 թվականի մարտի 1 ժամը 5-ի սահմաններն են, արդեն իրավիճակը լարվում է, բայց արյուն չի հեղվել։ Մարդիկ շինհրապարակից ձողեր են պոկում, կողքի այգուց ձողեր են պոկում եւ մոտենում եմ Միասնիկյանի արձանի մոտ կանգնած Նիկոլին ու ասում եմ, իրավիճակը դուրս է գալի վերահսկողությունից, ավելի լավ է մարդկանց կոչ արեք, գնան տները, հատկապես որ Լևոն Տեր-Պետրոսյանը արդեն իսկ ասել է, որ չի գալու, փրկեք իրավիճակը։ Եվ նա եւ կողքին կանգնած մեկ այլ հայտնի մարդ, որի անունը դեռ չեմ տալի, նրանք ուղակի ծիծաղեցին, հրհրացին ու ասեցին, դա մեզ պետք չի, եթե քեզ պետք է, դու էլ հայտարարի։ Այդ մարդը այսօր վարչապետի աթոռին նստած ամեն ինչ անում է, որ մեզ տանի բախումների, հուսով եմ քաղաքական մյուս ուժերը ամեն ինչ կանեն, որ նրա այդ չար մտադրությունը չիրականանա եւ ես կոչ եմ անում կենտրոնական ընտրական հանձնաժողովին ուշադրություն դարձնել այդ արարածի հայտարարություններին, կոչերին, հայոյանքներին եւ կարծում եմ ճիշտ ժամանակն է, որ նա դուրս մնա ընտրարշավից, որովհետեւ նման մարդը չի կարող հավակնել իշխանության, նույնիսկ падգամավոր դառնալու։ Տեսեք, ես հիմա մինչ այստեղ գալը արդեն իսկ լրատվամիջոցները հաղորդեցին, որ հրապարակվելու է մի տեսանյութ, որտեղից պարզ է դառնալու, որ այս կապիտուլյանտը պարտության խորհրդանիշը ինչ որ մեկին ասում է, որ ես պատրաստ եմ գիժ խաղալ, մարդկանց ասել, որ ոչ 20 տարում բանակցային գործընթաց որպես այդպեսին չի եղել եւ որի արդյունքում, որի հետևանքով երկիրը պետք է գա հասնի պատերազմական իրավիճակին։ Իհարկե կլսենք ամբողջական այդ ձայնագրությունը, որը խոստացել է հրապարակել, բայց արդեն իսկ այդ հատվածը մեզ նորից ոչ թե սարսափ, այլ հունից հանում է, չգիտեմ, ինքը փաստորեն տեսեք, եկավ մեզ պատերազմ բերեց եւ դրանից հետո շարունակում է կարճած մնալ իշխանությունից, ուզում է վերարտադրվել, իհարկե դա չի հաջողվի, բայց տեսեք ում հետ գործ ունենք, ուր ենք հասել եւ ես չգիտեմ հարցերի ընթացքում դեռ կանդրադառնամ այլ հարցերի, այլ խնդիրների, օրինակ ԱԱԾ-ի հրապարակված վերջին տեսանյութին, որտեղ խոսվում է կամավորական ջոկատներից մեկի
հրամանատարի մասին, որը այդ հաղորդագրության համար ԱԱԾ գործակալ է։ Ուզում եմ ավելի մանրամասն խոսել բանակի այդ կոնֆետի այդ նրա ասածների իմաստի մասին կամ ասենք ինչու են անդադար մեղավորներ փնտրում Շուշին հանձնելու մեջ, երբ որ գլխավոր գերագույն մեղավորը Շուշին հանձնողը հենց ինքն է, հուսով եմ հարցերի միջոցով շարունակենք քննարկում։ Պարոն Նազարյան, այսօր երբ թշնամին զավթած է պահում Հայաստանի ինքնիշխան տարածքներ Գեղարքունիքում և Սյունիքում, Տետում սպանում գերեվարում է հայ զինվորներին, ինչ եք կարծում, ինչու է Նիկոլ Փաշինյանը անում հայտարարություններ, որոնք ըստ էության վարկաբեկում են բանակը հայ զինվորին։ Տեսեք, նա ընդամենը ընտրարշավից անցել է 2-3 օր և նրա հիմնական զբաղմունքը բանակը հայ զինվորին վարկաբեկելն է։ Մի մարդ, որը ընդամենը ինքն էլ բազմաթիվ անգամ խոստովանել է, որ ինքը վախկոտ տեսակ է, մի մարդ, որը գիտեք, տեսակով ինքը վախկոտ է, ինքը բնականաբար ատում է ուժեղ մարդուն, ատում է Արցախը ազատագրած մարդուն և նման մարդու թույլ տալ վերցնել վարչապետի աթոռը կամ նույնիսկ պատգամավոր դառնալ չի կարելի։ Ես տեսել եմ նա ինչպես է փախել մարտի 1-ին, մարդկանց թողնելով միայնակ, այն մարդկանց, որոնք իր կոչերով մնացել էին այնտեղ, նա փախել է փախուստի հետի մեջ, ճողոպրել է այնտեղից։ Եվ մենք տեսանք բոլորս ազգով միասին, թե ինչպես նոյեմբերի 9-ին նա փախավ, մտավ բունկերները և այնտեղից իր թիմակիցներին, այսպես ասած ուսապարկերին հորդորում էր, խորհուրդ էր տալիս թաքնված մնալ։ Մենք ճշմարտություն սերունդների համար նախաձեռնությունը նոր հետաքննություն է սկսել, պարզելու համար, թե ով որտեղ էր թաքնված այդ օրերին։ Եվ շատ հետաքրքիր, ես հիմա ամբողջը չեմ ուզում բացել, բայց շատ հետաքրքիր պատկեր է ստացվում։ Մեկը Մոսկվաներում սրան նրան աղերսում էր փրկել իրենց աղաչանքերանում, մյուսը տատիկի տանն էր, մյուսը էշի գոմում, էշի հետ բառից բուն իմաստով էշի հետ օրեր է անցկացրել, եւ այս տեսակը այսօր դուրս է եկել այդ թաքստոցներից եւ հողորտում է բանակի հասցեին։ Կարծում եմ հանրությունը ճիշտ հետևություններ կանի, ում հետ գործ ունի, ինչ մարդկանց հետ գործ ունի, եւ այս տեսակը բնական է, որ պետք է ատի բանակին, պետք է ատի զինվորին, այն զինվորին, որը իր քաջությամբ, իր պայքարով, նույնիսկ այս 44 օրյա ծանր պատերազմում թույլ չտվեց, որ մեր թշնամին իրականացնի իր ամբողջ չարնենք մտադրությունը։ Այսքանը երևի այդ հարցի մասին։ Պարոն Նազարյան, դուք ձեր խոսքում ասացիք, բայց չանդրադարձաք ավելի խորը, ինչու համար էր մեղավորներ փնտրում Շուշիի հանձնման հետ կապված եւ ԱԱԾ-ի հրապարակման հետ կապված, անդրադառնաք։ Շատ լավ, սկսեմ ԱԱԾ-ի հայտարարությունից, բոլորը տեղյակ եք, որ հրապարակվեց մի տեսանյութ, որի համաձայն կամավորական ջոկատներից մեկի հրամանատարը համագործակցել է ադրբեջանական կողմի հետ եւ ըստ այդ նույն հաղորդագրության թշնամուն է լինելով Հադրութում, թշնամուն է փոխանցել Հայաստանում գտնվող մեր հակաօդային պաշտպանության համակարգերի, հրթիռային համակարգերի տեղորոշումները, զորամիավորումների գտնելու վայրերը, ստորաբաժանումների գտնելու վայրերը, ինչ ասեմ, եթե դա իրական փաստ է, իրականություն է, շնորհակալություն մեր ԱԱԾ-ին, բայց այդ հաղորդագրությունը ինքը արդեն հարցեր է առաջացնում։ Առաջինը, միթե կամավորական ջոկատի մի հրամանատարը, որքան էլ որ լինի Ադրբեջանի գործակալ, կարող է այդքան մեծ ծավալի ինֆորմացիա ունենալ, հրթիռային կայանի տեղորոշումները իմանա, ընդ որում դրանք անդադար փոփոխվում էին, ստորաբաժանումների գտնվելու վայրերը, դա արդեն իսկ հարցեր է առաջացնում եւ ես մեր ԱԱԾ-ին հորդորում եմ ուշադրություն դարձնել մի այլ հանգամանքի վրա։
ովքեր էին գտնվում հրամանատարական կետում, այսպես ասած բունկերում, եւ ինչու միջև հիմա Աննա Հակոբյանի, Արարատ Միրզոյանի, Քարամյանի հեռախոսները չեն ստուգվել, ելքային մուտքային զանգերը չեն ստուգվել մեսիջները, միգուցե հենց այդ զանգերով, մեսիջներով թշնամուն հաղորդվել է մեր հրթիռային կայանների տեղերը, որտեղ են գտնվում, հակաօդային պաշտպանության համակարգերը, որտեղ են գտնվում, մեր ստորաբաժանումները ինչ մտադրություններ են ունեցել, եւ ինչու միջև հիմա չի հարցաքննվել հենց այս գերագույն գլխավոր պարտության սիմվոլը, որը հոկտեմբերի 6-ին, այսպես ասած LLTP-ի օպերացիայի իրականացման օրը արտասահմանյան հեռուստաալիքներից մեկին հարցազրույց է տալիս եւ մանրամասնորեն ներկայացնում, թե այս պահին ինչ գործողություններ է իրականացնում մեր բանակը, որտեղ եւ ինչ խնդիր են ուզում լուծել։ Չէ՞ որ սա ուղիղ հայտարարություն է, ուղիղ հուշում է ադրբեջանական կողմին, թե ինչ է անում եւ ինչ մտադրություն ունի անելու մեր բանակը։ Սա կարծում եմ շատ ավելի կարեւոր է մեր համար, մեր անվտանգության համար, քան ինչ որ մի թույլիկ գործակալի հայտնաբերում, եւ հիմա ամենակարևորը հայտարարվում է, որ կամավորական ջոկատի հրամանատարը եւ այլն։ Հիմա հարց ԱԱՑ-ին մեր, իսկ ով կոչ արեց կամավորական ջոկատներ կազմել եւ մասնակցել պատերազմին, ով կոչ արեց ոչ թե կոչ արեց, հրամայեց մեր բանակի համալրում 30 տարվա հզոր ուժեղ բանակի լրահամալրումը երրորդ օրը կանգնեցնել եւ կամավորական ջոկատներ ստեղծել, ընտրել հրամանատարներ եւ սաղավարտները վերցնելով նետվել մարտադաշտ։ Իսկ գուցե ԱԱՑ-ին եմ դնում, գուցե հենց այս ամեն ինչ արվել էր, որ այդ գործակալները թափանցեին մարտադաշտ եւ անեին այն, ինչ այդ հրեշային գործողությունները, որ արվեց մեր բանակի նկատմամբ, որի հետևանքով զոհվեցին հազարավոր տղաներ։ Սա կարծում եմ կարևոր փաստ է, որ ԱԱՑ-ն պետք է ուսումնասիրի եւ ոչ թե մի ինչ որ կամավորական ջոկատի հրամանատարին վերագրվի այն, որը նա կարծում եմ չէր կարող անել, ֆիզիկապես էլ չէր կարող անել, գտնվելով Հադրութում, բաց թշնամուն տեղեկացնել, թե Հայաստանում հակաօդային պաշտպանության դիրքերը կամ հրթիռները որտեղ է գտնվում։ Սա շատ կարևոր հարց է, որը պետք է մենք մեր պետությունը որպես պետություն այդ հարցերի պատասխանը ստանա, եւ ես կարծում եմ, որ սա որ խելագար է, այս խելագարությունը վկայում է, որ նա գիտի, որ շուտով այդ հարցերը իրեն տրվելու են եւ նա պետք է պատասխանի, իրոք պետք է պատասխանի եւ մենք բոլորս պետք է հասկանանք, թե ինչ է տեղի ունեցել։ Ինչ վերաբերում է Շուշին, տեսեք, ինքը հասկանում է, որ բոլոր բանական մարդիկ հասկանում են, որ առանց դավադրության թշնամին չէր կարող Շուշի մտնել։ Այսօր էլ թշնամին Շուշի գնում է միայն ռուս խաղաղապահների ուղեկցությամբ, բայց եթե Շուշին այդ թշնամին գրավել է, ինչու է անհրաժեշտություն առաջանում ռուս խաղաղապահների օգնության, այդ որտեղով թշնամին եկավ մտավ Շուշի։ Արդեն մի քանի օրում կամ շաբաթում 4 մեղավոր է գտել Շուշիի հանձնման համար։ Սկզբից Գագիկ Ծառուկյանն էր մեղավոր, հետո Արթուր Վանեցյանը, հետո մեկ այլ մեղավոր գտավ, հիմա այս մի քանի օր առաջ արդեն Օնիկ Գասպարյանին մեղավոր ճանաչեց, բայց մենք բոլորս գիտենք ով է մեղավորը, գերագույն գլխավորը Արարատ Միրզոյանը, հիշում եք, ասում էր չշշկրվեք, մենք գիտենք ով է գլխավոր մեղավորը եւ նաեւ այդ Շուշիի դեպքերից զատ անդրադառնա մեկ այլ հանգամանքի, որը շատ կարեւոր է, այս գերիների հետ կապված իր մեղմ ասած անբարոյական հայտարարությունը, որ գերիները երկու ամիս էլ կդիմանան, գիտեք, ու դրանից հետո նորից գովազդային արշավով գովերքում իր ընտանիքի անդամներին, որոնցից մեկի ըստ մամուլում շրջանառվող լուրերի, որոնցից մեկի տեղաշարժման համար բանակի հոկտեմբերի 18-19
Իջևանի գնդից առնվազն 40 տղա զոհվեց։ Այս հարցերին էլ պետք է պատասխանը ստանանք, երբ որ տղաներին Իջևանի գնդի տարել եւ ինչ որ մի դաշտում գցել են, որտեղ ոչ խրամատ է եղել, ոչ պաշտպանական կառույցներ, որտեղ մենք միայն այդ օրերին Իջևանի գնդից 40 տղա, 40 ընտանիքի տղա մարդ կորցրինք, ինչ որ մեկի տեղաշարժը ապահովելու համար։ Դա հանցագործություն է, ԱԱԾ-ն իրապահ համակարգը պետք է դրանով զբաղվի, իհարկե պետք է դրանով զբաղվի եւ մյուս կողմից այդ գործողությունները բանակը ինչ որ անհասկանալի իրավիճակում գտնվեցին, որի պատասխանները հանրությունը դեռ պետք է ստանա, ծնողները, մայրերը, քույրերը, կանայք պետք է ստանան իրենց հարցերի պատասխանները, ինչու, ինչ հանգամանքներում զոհվեցին իրենց որդիները, ամուսինները, եղբայրները եւ այս ամեն ինչը ես ուզում եմ ասեմ, որ երբ որ ունենք իրավիճակ, երբ որ այս պարտությունից հետո, այս խայտառակությունից հետո պարտության սիմվոլը կարճում է իշխանությունից, ինքը ավելի շատ հարցեր է տալիս, ինչու է այս մարդը վախենում թողնել պաշտոնը, ինքը ուրեմն վախենալու, սարսափելու լուրջ պատճառներ ունի, որի ուսումնասիրությամբ հուսամ շուտով մեր ազգային անվտանգության ծառայությունը պետք է զբաղվի եւ Լելեթեփեի, եւ այդ Շուշիի, եւ այդ ամեն ինչը մեր ասում են 5000 չի 6000, ենթադրենք 2000 լիներ, բայց ամեն մի տղա մի տան ծուխ էր, մի տան ճրագ էր եւ այսօր մենք երբ որ այդ հրապարակվի այդ տեսագրությունը, ձայնագրությունը, ես չգիտեմ, հասարակությունը նոր շոկ է ապրելու, հասկանալով, որ կար մեկը, որը դիտավորյալ մեզ բերեց մեր երկիր պարտություն, դիտավորյալ մեզ բերեց պատերազմ ու պարտություն, որի հետևանքը 5000 զոհներ եւ հասարակությունը արդեն հունիսի 20-ին ոչ թե պետք է ընտրություն անի այս կամ այն ուժի միջև, հասարակությունը պետք է իր վերաբերմունքը արտահայտի այս դավադրության, այս ստորության, այս նենգության նկատմամբ եւ այսքանով կարծում եմ ամեն ինչ պարզ է եւ մենք որպես ես ասեմ ճշմարտություն սերունդների համար նախաձեռնության ղեկավար մենք շարունակելու ենք մեր աշխատանքները պատերազմի բոլոր հանգամանքների ուսումնասիրության համար, որ ոչ մի հարց անպատասխան չմնա։ Շնորհակալ եմ։ Գորյուն Սիմոնյան, հրապարակ կուրատար, պարոն Վարդևանյան, ուզում եմ հարցս ձեզ ուղղել։ Երեկ Նիկոլ Փաշինյանը իր այն հայտարարության ժամանակ, որ պատրաստ է իր որդուն ուղարկել Բաքու հայ ռազմագերների փոխարեն, ասաց, որ այդ բանակցությունները հանձնարարում է Ռոբերտ Քոչարյանին եւ Սերժ Սարգսյանին եւ նրանց անվանեց կավատ, որքանով ես եմ տեղյակ, կավատությունը դա ծանր քրեական էլեմենտներ պարունակող արարք է, արդյոք դուք պատրաստվում եք Փաշինյանի այս հայտարարության վերաբերյալ իրավական գործընթացներ սկսել։ Բովանդակային առումով անդրադառնալ ես դա քիչ առաջ էլ նշեցի հոգեկան խիստ հուզմունքի վիճակում գտնվող անձի հայտարարություններին ուղղակի նպատակարար չեմ համարում։ Տեսեք, մեր մոտեցումը հետևյալն է։ Մենք մեր հասարակությանը արդեն իսկ ներկայացնում ենք մեր ծրագրային դրույթները։ Փորձում ենք Հայաստանի Հանրապետության առջև ծառացած օրհասական խնդիրների լուծումները ներկայացնել, ստեղծել իրական պայմաններ վերելք ապահովելու, տրամադրություն փոխելու։ Եթե մենք ընկնենք նման մակարդակի խոսակցությունների հետևից, բանավեճի, կարելի ասել նույն հասարակությունը չի տեսնի այն ամբողջական տարբերությունը Հայաստան դաշինքի եւ ձեր կողմից վկայակոչած անձի միջև։ Իսկ այդ տարբերությունը հասարակությունը տեսնում է,
հասարակությունը եւ տեսնում եւ գնահատում է։ Այսինքն մենք տեսնում ենք այն հանրային արձագանքը, որը կա։ Դուք տեսնում եք նախագահ Քոչարյանի այցը Սյունիքի մարզ, այնուհետև շարունակվող այցերը, որոնք տեղի ունենում այս ողջ ժամանակահատվածում, կարծում եմ դա բավականաչափ հստակ ազդակ է, որը նաև ուղղակի պատճառահետևանքային կապի մեջ է նույն երեկվա վարքագծի հետ։ Այսինքն այդ հոգեկան հուզմունքը, խիստ հուզմունքը ունի իր աղբյուրը։ Հետևաբար այդ տեսանկյունից եմ փորձում հարցին ձեր անդրադառնալ, նաև մեկ հանգամանքել եմ ուզում ասել։ Ի վերջո այն հայտարարությունը արվել էր հրապարակային։ Բացի այդ դրան նախորդել էին նաև այլ հայտարարություններ։ Ես դրանց չեմ ուզում բովանդակային անդրադառնալ, բայց ուղղակի մի բան կասեմ։ Կարող է ձեզ այս պահին դա մի քիչ զարմանալի թվա, բայց ես կարծում եմ իրավապահ համակարգը ավելի հստակ կպատկերացնի։ Քրեական օրենսգիրքը ունի հոդված խուլիգանության վերաբերյալ, երբ անձը իր անձի գերակայությունը ամեն կերպ ցույց տալու համար կոպտորեն, ցինիկաբար խախտում է հասարակական կարգը։ Ես երբեք չէի պատկերացնի, որ կարող է լինել մի իրավիճակ, որ Հայաստանի Հանրապետությունում ամենաբարձր, ամենապատասխանատու պաշտոն փաստացի զբաղեցնող անձը որևէ կերպ առնչության մեջ մտնի, օրինակ քրեական օրենսգրքի խուլիգանության հոդվածի հետ։ Բայց ես կարծում եմ սա իրավապահների գործն է, եւ թող իրենք իսկապես մանրամասն ուսումնասիրեն թե այդ տեսանյութը, թե դրան նախորդած տեսանյութը, արված հայտարարությունները, ես օրինակ տեսա նաև կային հայտարարություններ ալկոհոլի ազդեցության եւ այլ նման տարբերակների, իդեպ քրեական օրենսգրքի իմաստով ալկոհոլի ազդեցության տակ կատարված գործողությունները ծանրացնող հանգամանք են հանդիսանում։ Կարծում եմ փորձեցի այս կերպ պատասխանել ձեր հարցին։ Կարծես թե պարոն Նազարյանը որոշակի ավելացում ունի, խնդրեմ պարոն Նազարյան։ Ես ընդհանրապես հարցը լսելուց հետո հիշեցի, որ այդ մարդու որոշ հայտարարություններ, կոչեր, որոնք ինքը անում է, չգիտեմ ինչի ազդեցության տակ, անցնում գնում է վիրավորանքներ, հայտարարություններ, կոչեր, սպառնալիքներ եւ հենց նոր ես հիշեցի, որ պատերազմից ժամեր առաջ նա սպառնում էր անել մի հայտարարություն, որը կցնցի ամբողջ Ադրբեջանը ընդհուպ մինչև հասցնելով իշխանափոխության։ Հիշում եք սեպտեմբերի 26-ին նա նման ես հիմա նոր ձեր հարցից հիշեցի, իսկ ինչու չի անում։ Ես դիմում եմ հենց իրեն, իր ուսապարկերին, թողանի այդ հայտարարությունը, դա մեզ իհարկե, եթե այդպիսի հայտարարություն կա, որը Ադրբեջանը ցնցումների կենթարկի եւ այնտեղ իրավիճակը դուրս կգա վերահսկողությունից, մեր շահերից է բխում։ Ինչու նա մինչև հիմա չի անում այդ հայտարարությունը։ Եվ գիտեք, այս որը խոստացել են հրապարակել այդ հայտարարությունը, ինքը փաստորեն նույն կարծեմ հենց հրապարակ թերթն էր, ես կարդացի, գրել էր, որ տեսանյութում լինելու է այսպիսի մի բան, երբ որ ինքը ասում է, որ ես ինձ գժի տեղ եմ դնելու եւ այսպիսի բաներ անեմ։ Այս մարդը իրեն գժի տեղ դնելով մեր տղերքին տարած զոհեց եւ ինքը շատ շուտով այդ ամեն ինչի համար պատասխան է տալու եւ նաեւ այս հարցով թե ով է կավատը, ինչ է կավատը, ինքը մի քանի անգամ ապտակներ է կերել այսպիսի անլուրջ հայտարարությունների, վիրավորանքների, իր ամբողջ այսպես ասած լրագրողական գործողությունների, ով ասես իրեն ապտակել է։ Այդ լրագրողները գիտեք, դերասաններ, քաղաքական գործիչներ, պաշտոնյաներ, խոշոր պաշտոնյաներ իր անզգուշ եւ հիմար հայտարարությունները ապտակել է։ Շուտով մի հուշկու ապտակ ինքը ամբողջ ազգից կստանա իր հավաքական գործողությունների համար։ Կներեք, որ միջամտեցի։
Ես կարող եմ հետևյալը ասել, որ միայն վերջին 3 տարիների ընթացքում Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ տեղի ունեցած քաղաքական հետապնդումը, շուրջ գրեթե 2 տարի ապօրինի կալանավորումը, որն էր սահմանադրական դատարանի, հենց այն սահմանադրական դատարանի, որը իրենք համարեցին ժողովրդավարական եւ այլն, այսինքն ապօրինի ճանապարհով սահմանադրական դատարանը փոխեցին կազմը, զուտ իրենց քմահաճույքից ելնելով 24 ժամում սահմանադրություն փոխեցին եւ այլն, եւ հենց այդ սահմանադրական դատարանը արձանագրեց, որ այդ ողջ քրեական հետապնդումը հերիք չի եղել է ապօրինի մի հատ էլ հակասահմանադրական։ Դա պատկերացնում եք ապօրինության ինչ բարձր շեմեր սահմանվե։ Եվ անձը հակասահմանադրական քրեական հետապնդման ենթարկվելով, դուք հիշում եք նաև ձայնագրությունը, թե ում պատվերով էր այդ ամենը, կարծում եմ դա խոսուն ապացույց է, որը եթե իրավապահ համակարգը լիներ անկախ, կլիներ իրավիճակը լրիվ այլ։ Այսինքն ինքնին այդ արարքի համար պատասխանատվության պետք է ենթարկվեն կոնկրետ անձինք։ Չի կարող լինել այնպես, որ դա ուղղակի այդպես անցնի եւ գնա։ Չի կարող այդպես լինել։ Սահմանադրական դատարանի որոշումը նաև հենց դրա մասին էր։ Ձեր վկայակոչած հայտարարությունների զրպարտանքների մասով զուտ հիշեցնեմ մի բան, մեր հարգելի գործընկերներին եւ մեր հանրությանը։ Դրանցից բոլորի մասով կան դատարանի օրինական ուժի մեջ մտած վճիռներ, որոնք դրանք հերկվել են, դիտարկվել են զրպարտություն, դրա համար տեքստեր են ներողության հրապարակվել։ Եվ այդ մասով եւս իրավապահ համակարգը աներիք ունի, որտեղ ստացվում է դատարանի օրինական ուժի մեջ մտած դատական ակտերն են խախտվում։ Այդ հայտարարություններով, բայց իհարկե ձեր կողմից վկայակոչած անձը, որը այնպես է ստացել, որ դեռևս փաստացի վարչապետի պաշտոն է զբաղեցնում, չի կարող պատկերացնել, թե դրանք ինչեր են։ Այսինքն ես դրանով վերջո խոսքս իրավապահ համակարգին եմ առավելապես դիմում, եւ եթե լիներ մի քիչ ավելի տրամաբանական իրավապահ համակարգը, դրանց կլիներ արձագանք եւ նույնիսկ ձեր հարցի կարիքը չէր լինի։ Եվ ես կարծում եմ նաեւ տեղին է մեջ բերել Հայաստան Դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանի այն խոսքը, որը ներկայացվեց ծրագրի ներկայացման ժամանակ, որ ծրագրային նպատակներից մեկը ԱԱԾ-ի ապաքաղաքականացումն է, որ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը այլևս երբեք չի լինելու այնպիսի իրավիճակում, որ հայտնվեց վերջին 3 տարիների ընթացքում։ Բոլորս շատ լավ գիտենք, թե նույնիսկ ԱԱԾ-ին ինչպիսի անձնարարականներ էր տրվում, էլ չգիտեմ ինչերի որս իրականացնելու կամ եւ այլն։ Այսինքն հարկային ՀԴՄ չտալու համար ԱԱԾ-ն էր զբաղվում, սատանաների որսեր իրականացնում։ Եկեք չմոռանանք, հա թե դա նաև ինչ հարված է հասցրել ազգային անվտանգության ծառայությանը եւ ազգային անվտանգության ծառայության սպաներին, ովքեր օր ու գիշեր 24 ժամ աշխատում են եւ իրենց պարտականություններն են կատարում։ Դուք գիտեք դա ինչ հեղինակության ինչպիսի վնաս է հասցրել։ Եվ սա ուզում եմ հատուկ ընդգծեմ, սա Հայաստան Դաշինքի ծրագրային դրույթներից մեկն է։ Ես զուտ իդեպ տեղեկացնեմ նաև, որ Տիկին Գրիգորյանը չկարողացավ մասնակցել, քանի որ հանրային հեռուստաընկերությունում գտնվում էր բանավեճի, մասնակցում էր դրան եւ կարծում եմ իհարկե ես եւ պարոն Նազարյանը առավել քան սպառիչ պատասխանեցինք ձեր հարցերին։ Շնորհակալություն, ձեզ լավ օր եմ մաղթում։